Հինգշաբթի, սեպտեմբեր 6-ին, ժամը 3-ին, կոչ ենք անում ձեզ միանալ գաղութի երիտասարդական կառույցների կազմակերպած ցույցին Հունգարիայի և Ադրբեջանի հյուպատոսարանների առջև, մեր բողոքի ձայնը հայտնելու ոչրագործ Ռամիլ Սաֆարովի ազատ արձակման դեմ։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, հայ երիտասարդաց դաշնակցությունը ողջունում է ձեզ։ Ինչպես տեսակ մեր պատրաստած տեսանյութում, այս հինգշաբթի, սեպտեմբերի 6-ին, ժամը 3-ին տեղի ունենալու ցույց Հունգարիայի և Ադրբեջանի հյուպատոսարանների առջև, որը որ գտնվում է մեկ շենքի մեջ, 11766 Wilshire Boulevard-ի վրա։ Կարծում եմ բոլորդ արդեն տեղյակ եք, թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել վերջին մի քանի օրերի ընթացքում, որը որ մեզ դրդել է կազմակերպել այս ցույցը մի շարք այլ երիտասարդական կազմակերպությունների հետ, ինչպիսին են հայ հապողական դաշնակցության շանտ ուսանողական կազմակերպությունը, ինչպես նաև հայ ուսանողների միությունը, որը բաղկանում է մի շարք համալսարանների հայկական կառույցներից։ Այսօր պետք է մանրամասն խոսենք այդ ցույցի մասին, նրա պատճառների մասին, ինչպես նաև հիշեցնենք մեր հայրենակիցներին Գուրգեն Մարկարյանի սպանության և Ռամիլ Սաֆարովի արձակման հետ կապ ունեցող մի շարք խնդիրների։ Ուրեմն, ինչպես հիշում եք հայրենակիցներ, 2004 թվականի փետրվարին Գուրգեն Մարկարյանը և Ռամիլ Սաֆարովը միասնականորեն մասնակցում էին ՆԱՏՕ-ի կողմից Բուդապեշտում կազմակերպած անգլերեն լեզվի դասընթացներին։ Եվ այդ թվականի փետրվարի 19-ին Ռամիլ Սաֆարովը դաժանաբար կացնահարել է Գուրգեն Մարկարյանին, երբ վերջինս քնած էր իր անկողնում, և 2006 թվականին նա դատապարտվել էր ծմահ դատապարտվել էր հունգարական դատարանի կողմից։ Եվ վերջին 6 տարիների ընթացքում Ադրբեջանի կառավարությունը ջանքեր էր թափում, որպեսզի ոչրագործ Սաֆարովին ազատ արձակեն։ Եվ դժբախտաբար այս 2 օր առաջ լսեցինք, որ նրանք հաջողել են այդ հարցում, և Ռամիլ Սաֆարովը այսօր 3 տեղափոխվել է Ադրբեջան։ Իհարկե, մենք պետք է անդրադառնանք այդ որոշումներին և խոսենք դրդապատճառների մասին, որոնք որ դրդել են Հունգարիայի կառավարությանը դիմել այդ քայլի, և մասնավորապես պետք է մեջբերումներ կատարեմ իրենց կողմից հրճակած այն հայտարարության մեջ, որ ստացել են բազմաթիվ զանգվածային լրատվամիջոցներ։ Հունգարիայի հանրային կառավարության և արդարադատության նախարարությունը Armen Press-ի հարցազրույցի ժամանակ պատասխանել է, որ Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին հանձնելը իրականացվել է անձանց փոխանցման վերաբերյալ 1983 թվականի Ստրասբուրգի կոնվենցիայի համաձայն, և այդ կոնվենցիայի համաձայն անդամակցած երկրեր կողմերը կարող են իրենց տարածքում որոշել, թե ինչպես պետք է պատժվի այն անձը, որ փոխանցվում է մի երկրից մյուս կողմ, այսինքն Հունգարիայի կողմից հանձնված Ռամիլ Սաֆարովը պետք է պատժվի ադրբեջանական կառավարության կողմից ըստ ադրբեջանի օրենքների։ Դժբախտաբար մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ։ Ռամիլ Սաֆարովը Ադրբեջանում իհարկե ոչ մի պատիժ չկրեց, ի դեպ նա հերոսի կարգավիճակով վերադարձավ Բաքու, որտեղ որ իր ընդունեցին ադրբեջանական պաշտոնյաները, ինչպես նաև երկրի բազմաթիվ քաղաքացիները։ Եվ իհարկե այս առումով հարցեր են առաջանում, թե ինչու այսպիսի քայլերի դիմեց Հունգարիայի կառավարությունը։ Եվ նրանց պատասխանը հետևյալն է եղել այսօր, պատճառաբանություն տալով իրենց քայլերի համար հունգարացիներն ասել են. «Քանի որ Ադրբեջանի կողմից ընդունվել են կոնվենցիայի պայմանները, Հունգարիայի հանրային կառավարման և արդարադատության նախարարությունն այսօր իրականացրել է Ռամիլ Սաֆարովի տեղափոխում Ադրբեջան. Կոնվենցիայի համաձայն փոխանցելուց հետո պատժաչափը տնորինվում է միայն այն պետության օրենսդրությամբ, որին հանձնվում է դատապարտյալը»։ Իհարկե, մենք մեկ անգամ եւս կրկնենք, ոչ մի տեսակի պատիժ Ռամիլ Սաֆարովը Ադրբեջանում չի կրում այսօր, եւ նա հերոսի կարգավիճակում բնակվում է Բաքվում։ Եվ դա է դրդապատճառը այն ցույցի, որ մենք կազմակերպում ենք այս գալիք շաբաթ, սեպտեմբերի 6-ին, Հունգարիայի և Ադրբեջանի
հյուպատոսարանների արժե, որպեսզի նախ եւ առաջ մեր համայնքի զայրույթը հայտնենք այդ երկու կառավարություններին այս վերջին իրադարձությունների վերաբերյալ, ինչպես նաեւ պահանջենք, որ այն պատիժը, որ արդար ձևով տրվել էր Ռամիլ Սաֆարովին, իրականացվի արդեն Ադրբեջանի կողմից։ Մի քանի բան եւս պետք է ասենք, որ այս որոշումը, որ կայացվում է, նա ոչ միայն անբարոյական է, այլ նաեւ հակասում է Հունգարիայի օրենքներին, ինչպես նաև միջազգային կանոնադրությանը։ Ըստ դատավճրի, որտեղ իր ունեցել 2006 թվականին, Հունգարիայի կառավարությունը իրավունք չուներ 25 տարիների ընթացքում ներում շնորել Ռամիլ Սաֆարովին, սակայն այդ կոնվենցիաների չհետևելով նրանք հանձնել են այդ ոչռագործին Ադրբեջանին եւ իհարկե դրանից հետո մենք տեսել ենք, թե ինչ է տեղի ունենում։ Ուրեմն պետք է ավելացնենք նաև, որ շատ կարևոր ենք համարում մեր բոլոր հայրենակիցների ներկայությունը այս 5-7 սեպտեմբերի 6-ի ցույցին, որովհետև սա այս որոշումը սա ոտնահարում է մեր ազգային արժանապատվության եւ Գուրգեն Մարկարյանի հիշատակի, որը որ եղել է հայոց բանակի սպան, մի մարդ, որ ծառայել է իր երկրին, իր հայրենիքին եւ դաժանորեն սպանվել է մի խելար թշնամու կողմից, ով որ այսօր ազատ ապրում է Ադրբեջանում հերոսի կարգավիճակում։ Ուրեմն մասնավորապես պետք է մեկ տեսանյութ դիտենք հիմա, որ ցույց է տալիս, թե ինչ ընդունելության է արժանացել Ռամիլ Սաֆարովը իր Բաքու այցելության ժամանակ, եթե խնդրեի օպերատորներին, որ դա ցույց տան հիմա, կտեսնենք, որ այն ինչ որ տեղի է ունենում երկրում, դա մեկ անգամ եւս ցույց է տալիս, որ Ադրբեջանը այսօր անհանդուրժողական քաղաքականություն է վարում հայերի նկատմամբ եւ բոլոր նրանց, ովքեր որ հայերին վնասում են, սպանում են, կացնահարում են, նրանք դասում են հերոսի կարգավիճակում։ Հիմա տեսնում ենք, թե ինչպես է նա ուրեմն ժամանում Բաքու եւ այնտեղ ինչպես են իրեն դիմավորում իր բարեկամները, ինչպես նաեւ քաղաքացիները, նա գնում է ուրեմն այդ շահիդների գերեզմանները, որտեղ որ ծաղիկ է զետեղում այն շահիդների գերեզմաններին, որոնք որ մասնակցել են մասնավորապես նաև Արցախյան պատերազմում Հայաստանի դեմ, եւ պետք է նաեւ ասենք, որ վերջին ժամերին լսել ենք, որ Ադրբեջանում իրեն տուն են տվել ըստ կառավարության հրահանգի, ինչպես նաև 8 տարվա աշխատավարձը։ Փաստորեն այդ երկրում վարձատրվում են նրանք, ովքեր որ կատարում են ոչռագործություններ եւ մարդասպանները այնտեղ փոխարեն բանտարկվելու, փոխարեն բանտում իրենց ժամանակն անցկացնելու տներ են ստանում եւ ուրեմն ֆինանսական աջակցություն պետության կողմից։ Պարզ է, որ այս իրավիճակում մենք պետք է մասնավորապես հարցնենք, թե ինչպես են ադրբեջանցիները սպասում, որ մենք կարող ենք հավատալ նրան, որ Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի միջև կարող են լինել բարեդրացիական հարաբերություններ, երբ որ Ադրբեջանը ողջունում է հայասպաններին իբրև հերոսներ եւ շարունակում է այն հայատյաց քաղաքականությունը, որ արդեն ոչ միայն 20 տարի, այլ շատ ավելի երկար ժամանակ, բայց մասնավորապես այս վերջին 20 տարիների ընթացքում վարում է Ադրբեջանի կառավարությունը։ Դժբախտաբար ոչ մի փոփոխություն այդ առումով մենք չենք տեսնում հիմա եւ այս վերջին դեպքերը դրան եւս ապացույցն են։ Ուզում եի անդրադառնալ նաեւ այս ցույցին, որ տեղի է ունեցել, այն ցույցը, որ տեղի ունենալու 5-7-ի, դա միակ ցույցը չէ։ Պետք է տեղեկացնենք ձեզ, որ ուրբաթ օրը Արևելյան Ամերիկայի հայդատի հանձնախումբը եւ հայերի դասարանի դաշնակցությունը այնտեղի եւս միասնական ցույց են ուրեմն կազմակերպել հյուպատոսարանների առջեւ եւ իրենց զայրույթի ձայնն են եւս մեկ անգամ հայտնել բոլոր այդ կառավարություններին, որոնք որ մասնակից են այս անբարոյական քայլերին։ Պետք է նաև դիտենք մի դրվագ Հայաստանում տեղի ունեցող ցույցից, այս երկու օրվա ընթացքում այնտեղ եւս ցույց է տեղի ունեցել Հունգարիայի դեսպանատան արչեվ,
եւ մեր Հայաստանի մեր հայրենակիցները եւս իրենց զայրույթն էին հայտնել Հունգարիայի կառավարության իր անպատասխանատու եւ անբարոյական քայլերի մասին կխնդրեմ որ հիմա մեզ ցույց տան այդ տեսանյութը Հինգշաբթի, սեպտեմբեր 6-ին, ժամը 3-ին, կոչ ենք անում ձեզ միանալ գաղութի երիտասարդական կառույցների կազմակերպած ցույցին Հունգարիայի և Ադրբեջանի հյուպատոսարանների առջև, մեր բողոքի ձայնը հայտնելու ոչրագործ Ռամիլ Սաֆարովի ազատ արձակման դեմ. Ինչպես տեսակ, ցույցեր արդեն կազմակերպվել են Հայաստանում եւ Միացյալ Նահանգներում եւ շատ կարեւոր է որ մենք եւս մեր հոց բազմությամբ մասնակցենք Հինգշաբթի օրվա ցույցին, որպեսզի մեկ անգամ եւս մեր զայրույթը հայտնենք Հունգարիայի եւ Ադրբեջանի կառավարություններին։ Այժմ այս թեման պետք է քննարկենք մեր հյուրերից մի քանիսի հետ եւ մեր առաջին հյուրն է մեր տաղավարում է Զարե Սինանյանը։ Զարեն Հայդատի հանձնախմբի հոգեբարձուների խորհրդի անդամ է եւ նա եւս միանում է մեզ որպեսի պատասխանի մեզ ուզող մի քանի հարցերին ինչպես նաեւ խոսի ընդհանուր այս իրավիճակի մասին բարև ձեզ Զարե։ Բարև ձեզ։ Զարե, ուզում եմ նախ եւ առաջ սկսել մեկ հարցից, որ կարծում եմ որ հուզում է ոչ միայն մեզ, այլ նաեւ մեր հայրենակիցներից շատերին։ Այսօր իրենք լսում են սրա մասին եւ իհարկե վստահ եմ որ շատերը կմասնակցեն նաեւ ցույցին, բայց ինչ այլ տեսակի քայլերի պետք է նրանք դիմեն, որպեսզի ճնշում կարողանանք բանեցնել թե Հունգարիայի եւ թե Ադրբեջանի կառավարությունների վրա եւ ինչու ոչ ինչպես նաեւ Միացյալ Նահանգների կառավարության վրա, որպեսզի նրանք ուղեն այս սխալը եւ ոչրագործը ստանա իր պատիժը։ Դավիթ, ուրեմն այս դեպքի հետ կապված քայլերի մի շարքի մասին դու արդեն հանգամանի ձևով խոսեցիր։ Հունգարիայի վրա ճնշում բանացնելու լծակները մի քիչ սահմանափակ են այն բերումով, որ պարզապես մենք բնակվում ենք մի երրորդ պետությունում, չէ՞, Միացյալ Նահանգներում ենք բնակվում եւ անկասկած հյուպատոսարանի եւ դեսպանատան արչեվ ցույցեր կազմակերպել այդ լծակներից մեկն է։ Սակայն հաշվի առնելով, որ Հունգարիան նաեւ ՆԱՏՕ-ի անդամ է եւ Միացյալ Նահանգները, ինչպես գիտենք, ՆԱՏՕ-ի ամենակարևոր անդամն է եւ Հայաստանի մասնակցությունը այդ ՆԱՏՕ-ի գործակցություն հանուն խաղաղության ծրագրի ինչ որ չափով նաեւ բացատրվում է Միացյալ Նահանգների հետ բարեկամական հարաբերություններ պաշտպանելով, շատ կարեւոր է որ մենք ճնշում բանեցնենք նաեւ Միացյալ Նահանգների իշխանությունների վրա։ Այդ ճնշումը արդեն բանեցվում է, քայլերը արդեն ձեռնարկվել են, սակայն նրանք պետք է կրեն շարունակական բնույթ։ Երեք օրինակի համար, հենց ամեն առավոտվանից, երբ հայտնի դարձավ այս խայտառակ նորությունը, Հայդատի հանձնախումբը միանգամից կապնվել է և Պետդեպարտամենտի հետ, և նախագահ Օբամայի գրասենյակի հետ, և կոնգրեսական հայանպաստ հայամետ կոնգրեսականների հետ, պահանջելով, այսինքն ներկայացնելով խնդրի էությունը եւ պահանջելով քայլեր, որի արդյունքում մենք գիտենք, որ նախագահ Օբաման իր ազգային ապահովության խորհրդի խոսնակի շուրթերով հայտարարություն է արել արդեն դատապարտելով այս երևույթը եւ իր անանգստությունը հայտնելով երևույթի տարօրինակության նկատմամբ, որովհետեւ իրոք
դու խոսեցիր Հունգարիայի բացատրությունների մասին, թե նրանք ինչով են բացատրում այս անամոթ քայլը, բայց իրականում իհարկե այդ բացատրությունները մի լումայլը նույնիսկ չարժեն։ Դրանք պարզապես այսպես ստոր եւ վախկոտ կեցված որթեգրած մի մարդու պարզապես պատրվակներ փնտրելու ձև են։ Ուրեմն կոնգրեսականներ շիֆ ներողություն Փլոնը եւ New Jersey-ից Փլոնը եւ Կալիֆոռնիայից Brad Sherman-ը հայտարարություններով արդեն հանդես են եկել։ Ապագայում մենք ակնկալում ենք նոր հայտարարություններ, մենք պահանջում ենք դատապարտում եւ Հունգարիայի եւ Ադրբեջանի։ Ինչ ենք նշում հունգարյան եւ ոչ ադրբեջան այնքան շատ նշեմ, ուրեմն, որովհետեւ Ադրբեջանից սպասելիքները շատ քիչ են։ Մենք գործ ունենք մի մարդասպան, այսպես ասեմ, ցեղասպան ազգի եւ պետության հետ։ Նրանք անընդհատ հայտարարում են, չէ՞, ամեն հանդիպմանը Թուրքիայի ղեկավարության հետ Ալիևը եւ հայրը եւ ինքը ասում են՝ մեկ ազգ, երկու պետություն։ Եվ նրանք իրենց վարվելակերպով էլ ապացուցում են, որ իրենք իրոք մեկ ազգ են, երկու պետություն։ Նրանք նույն մոտեցում ունեն հայերին եւ հայության նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որն է ցեղասպանական մոտեցումը։ Հետևաբար Հունգարիայի դեմ պետք է ճնշում բանեցնենք մենք այստեղ մեր սեփական իշխանությունների վրա ճնշում բանեցնելով, իսկ դա կարող է արվել մեծ քանակությամբ նամակներ, ֆաքսեր, email-ներ ուղարկելով նախագահի գրասենյակ կոնգրեսականներին, եթե մեր հայնակիցները գնան Հայդատի հանձնախմբի կայքեջը, այնտեղ օրինակները նամակների պատրաստ են, իրենցից մնում է միայն պարզապես իրենք իրենց անուն ազգանունը դնեն, իրենց ասենք հասցեն տեղեկությունները եւ այդ նամակ ուղարկեն, այսինքն աշխատանքի մեծ մասը արված է, բայց շատ կարեւոր է, որ մեծ քանակությամբ մենք նամակներ եւ հղումներ կատարենք կառավարական տարբեր օղակներին։ Ուրեմն Ադրբեջանի վրա ճնշումը, ինչու է, չէ՞ սա կարևոր, դու ինչ որ չափով նշեցիր, կարևոր է, որովհետև գիտեք, այսօր Հայաստանը ներգրաված է այս խաղաղ գործընթաց, խաղաղության հաստատման գործընթացի մեջ, որ իմ համար մի քիչ տարօրինակ է, ինչպես կարելի խաղաղություն, ինչ որ խաղաղության պայմանագիր ձեռք բերել կամ այդ պայմանագրերը ընդհանրապես պահանջում են երկու կողմից բարի կամքի դրսևորում, պահանջում են, որպեսզի երկուսն էլ ուզենան գոնե նվազագույնը ուզենան խաղաղություն, իսկ խաղաղություն չի կարող հաստատվել, երբ որ կողմերից մեկը պարզապես ուզում է քեզ սպանել, մորթել, իսկ Ադրբեջանի այսօրվա քայլը պարզապես ցույց է տալիս, հաստատում է եւս մեկ անգամ, եթե կային մարդիկ, որոնք համոզված չէին, թե Ադրբեջանը իրենից ինչ է ներկայացնում որպես պետություն, որպես այդ թաթարները, որպես ցեղ, ինչ են ներկայացնում իրենցից, կարծում եմ այս միջադեպ, այս փաստերը վերջնականորեն պետք է որ նրանց համոզեն, որ մենք իրոք գործ ունենք մի հանցագործ պետության հետ։ Հետևաբար երբ միջնորդները, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Մինսկի խմբի մասին է միջնորդները, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, երբ որ ինչ որ անհեթեթ առաջարկություններ են դնում Սեղանին եւ ակնկալում են ինչ որ Հայաստանի համաձայնությունը, չգիտես որ Ադրբեջանը ինչ որ լայն ինքնավարություն կհատկացնի Արցախին, որ Ադրբեջանը, որ հայերը զորքերը հանեն այն ակնկալիքով, որ ինչ որ անհայտ քանակությամբ տարիներ հետո Ադրբեջանը կթույլատրի, որպեսզի Արցախում նորից ռեֆերենդում անցկացվի, գիտեք, ծիծաղել է դրա մասին նույնիսկ խոսելը, եւ սա պետք է դառնա, իրոք մենք պետք է սա լսելի դարձնենք մեր Միացյալ Նահանգների իշխանությունների համար, որտեղ նրանք համանախագահներից 3-ից 1-ն են Մինսկի խմբի։ Այդքանը ճնշման բերումով, պարզապես մի բան եմ ուզում ասել, խոսում էինք այդ ստահակի մասին, ես դրա անունը չեմ ասի, չեմ նշի, արժանի չի, մարդու շուրթերից դրա անունը չպետք է նշվի։ Եվ նա գնաց եւ ծաղիկ դրեց այդ իրենց արահետում, չգիտեմ որտեղ թաղված են այդ թափթփուկները, դրանք շահիդներ չեն։ Շահիդները մարդիկ, որը զոհաբերում են իրենց, նրանք չեն զոհաբերել իրենց համար ինչ որ սուրբ նպատակի համար, նրանք սատկացրել են մեր հայ զինվորները կռվի դաշնի, երբ որ նրանք եկել էին մեր հողերը գրավելու եւ մեզ նորից ստրկացնելու, մեզ նորից մեր հողերից դուրս հանելու համար։ Չպետք է թույլատրենք, չպետք է թույլատրենք, եւ այսօրվա այս դեպքերը որ տեղին ունենում մեր ընդհանուր պայքարի մի մասն են։ Ամբողջովին համամիտ եմ ձեզ հետ, Զարե, պետք է նաև նշեմ, որ մասնավորապես մեր կազմակերպության համար այս ամբողջը խորհրդանշական է նաև, որ այն պատճառով, որ մենք այս տարին հրճակել ենք իբրև Հայ ազատամարտիկի տարի, եւ սա
Շատ վիրավորական է եւ սարսափելի մի բան է, երբ տեսնում ես, որ մի մարդ, որ իր երկրի համար այսպիսի ծառայություններ է կատարել, նա զոհվում է այս դահիճի կողմից եւ այսօր իրեն պարգևում են հերոսի կարգավիճակ, ադրբեջանցի հերոսները ընդհանրապես մասնավոր, գիտենք, Ռամիլ Սաֆարովից շատ բաներով չեն տարբերվում։ Մենք կարող է ես այդքան լավ չհիշեմ, բայց մեր հերոստատիտողները շատ լավ հիշում են, թե ինչպես սկսեց Արցախի հերոսամարտը, թե ինչ իրադարձություններ տեղի ունեցան եւ ինչ գնով էր, որ մենք կարողացանք այնտեղ հաղթանակ կնքել։ Եվ դուք շատ ճիշտ նշեցիք, որ թե այդ ժամանակվանից, թե կարող եմ նաեւ ասել 15 թվականից գրեթե ոչինչ չի փոխվել։ Մենք գործ ունենք այս նույն տեսակի հետ, մենք գործ ունենք այդ նույն համակարգի հետ, որի նպատակը շատ շատ հստակ է. Մեզ ոչնչացնել, վերացնել, եւ Ռամիլ Սաֆարովն էլ ի դեպ իր մեկնաբանություններում, թե դատական այդ ատյանների քննությունների քննարկումների ժամանակ շատ հստակ հաղորդել է, որ իր նպատակը ինչքան շատ հայ հնարավոր է սպանելն է։ Նա ոչ զղջացել է իր կատարած ոչագործության համար եւ ոչ էլ ներողություն է խնդրել որևէ մեկից, այսպես որ նա ընդունել է իր մեղքը եւ մի բան կներես ընդհատում, արդարացրել է, որ իբր իմ ընտանիքը Ջեբրայելից է, որը հայերը օկուպացրել են։ Գիտեք ինչ, իմ ընտանիքը ուրեմն Մուշից է, իմ հայրենիքը 100 տարի արդեն հայազրկված է եւ մոտ 1000 տարի է օկուպացված է թուրքերի կողմից։ Ուրեմն այդ դեպքում ես պետք է կացինը վերցնեմ ձեռքս, գնամ այնտեղ մի միլիոն թուրք վերացնեմ, որոնք օկուպացնում են հայերին։ Այսինքն աբսուրդ, դա թե ոնց կարելի է այսօր 21-րդ դարում դա դատարանում օգտագործել որպես արդարացում։ Եվ գիտեք ինչ, թուրքերը պետական, ադրբեջանցի թաթարները պետական մակարդակով այդ արդարացումը օգտագործում են որպես լեգիտիմ, օրինական, հասկանալի արդարացում իրենց արարքի համար։ Այո։ Եկեք մի քիչ խոսենք Ամերիկայի եւ Հայաստանի կառավարության ընդհանուր արձագանքի մասին, որ եղել է այս իրադարձությունների նկատմամբ։ Պետք է մեկ բան կարդամ Ամերիկայի, ինչպես դուք նշեցիք, որ նախագահի գրասենյակը արդեն հայտարարություն է արել այս իրադարձությունների կապակցությամբ, եւ մեկ դրվակ պետք է կարդամ այդ հայտարարությունից, որ նախագահ Օբամայի քարտուղարն է այսօր հրճակել։ Մենք Ադրբեջանի իշխանություններին հայտնել ենք մեր հիասթափությունը Սաֆարովի ներում շնորհելու առնչությամբ։ Այդ արարքը հակադիր է տարածաշրջանում լարվածության թուլացման եւ հաշտեցման համար գործադրվող ջանքերին։ Սաֆարովին Ադրբեջանին հանձնելու որոշման առումով ԱՄՆ-ն նաեւ բացատրություն է պահանջել Հունգարիայից։ Զարե, այս առումով, եթե նույնիսկ Ամերիկայի կառավարությունը կարծում է իհարկե, որ սա վնասում է Արցախյան հարցի կարգավորման այս գործընթացին, որ հիմա տեղի է ունենում, եւ կարծում եմ, որ բոլորս էլ համամիտ ենք, որ ամենայն դեպս, եթե նրանք, ովքեր նույնիսկ հավատում էին նրան, որ հնարավոր է ուրեմն խաղաղ միջոցներով հասնել որևէ տարբերակի, հիմա այդ հույսը մի քիչ թուլանում է, կարծես։ Ինչ կարող եք ասել այդ կապակցությամբ Հայաստանի Հանրապետության քայլերը մինչև հիմա ինչպես է գնահատում, եւ ինչ քայլեր պետք է եւս արվեն, որպեսզի մենք արժանապատիվ պատասխան տանք այս ոչնչացին եւ ինչու ոչ նաեւ ամբողջ ադրբեջանական հանրությանը։ Շատ կարևոր հարց է, Դավիթ, իրոք երևի այս ամենից բխող ամենի, այսինքն եզրակացությունը միակն է այս դեպքերից, որ ադրբեջանցիների հետ, այն պետության հետ, որը այսօր կոչվում է Ադրբեջանի Հանրապետություն, պարզապես որևէ խաղաղ պայմանագիր ստանալ այսօր հնարավոր չէ, ոչ թե մենք չենք ուզում, անհնար է, որովհետև գիտեք, պարզապես մտածեք, եթե այսօր այդ համանախագահները, որոնց հարցանում են, ասում են, լավ, եթե հայկական զորքերը ետ քաշվեն Արցախից, ով է երաշխավորելու մեր ապահովությունը, քանի որ բոլորս գիտենք, որ այսօրվա տարածքը Արցախի օպտիմալ է պաշտպանության համար, դրա համար հատուկ հայ մեր ազատամարտիկները այնպիսի սահման ստեղծեցին, որ հեշտ պաշտպանվի համատար։ Եվ պատասխանը ի՞նչ է դրա, ասում են, դուք կստանաք միջազգային երաշխիքներ։ Այո։ Լավ, տեսեք ի՞նչ է տեղ ունեցել, ուրեմն այս մարդասպանը, գազանը կացնահարել է հայ մարդուն քնած վիճակում, նրան դատապարտել են ցմա բանտարկության, եւ նա այսօր հայտնվել է ազատության մեջ։ Այո։ Ուրեմն ինչով միջազգային համայնքը, ինչով ինչ-որ հայտարարություններով է սահմանափակվելու։ Կարող ենք նույնը ասենք վերցնել եւ պատկերացնենք, թե նույն եթե իրավիճակը ասենք Արցախում տեղի ունենա, ադրբեջանցիները պարզապես դրժեն իրենց խոստումը, եւ միջազգային համայնքը, որը մեր ապահովությունը երաշխավորելու
ինչը հայտարարություններով է սահմանափակվելու։ Եթե այդպես է, եթե այդպես է, եւ հələվոր այդպես է, դրանով մենք տեսել ենք նախագահի ինչ որ Օբամայի ինչ որ անհանգստության արտահայտությունը, ինչ որ մանր դատապարտումներ, բայց էական քայլեր չենք տեսել։ Իհարկե դեռ հլա հարցը խնդիրը թարմ է, մոտ 24-36 ժամ է անցել դեպքից, բայց այս պայմաններում իրոք ես հույս ունեմ, որ մեր Հայաստանի իշխանությունները կունենան այնքան քաջություն եւ այնքան պարզապես աչալուրշ կլինեն եւ կունենան այդ համարձակությունը, որ պարզապես հայտարարեն, որ իրենք բանակցային գործընթացից դուրս են գալիս, որովհետեւ ցեղասպան պետության հետ խաղաղություն կնքել պարզապես անհնար է։ Կանեն դա արդյոք մեր իշխանությունները Հայաստանում, թե ոչ, ես ճիշտ ասած չգիտեմ։ Ես ասեմ, որ ցավում եմ, որ 36 ժամ է անցել այս ամենից, եւ այդ հայտարարությունը դեռ ես չեմ լսել, որ Հայաստանը դուրս է գալիս Մինսկի խմբի բանակցային գործընթացից, մինչեւ որ կոնկրետ որոշ պահանջներ չկատարվեն։ Մինչեւ հիմա օրինակ Հայաստանի իշխանությունները խզել են իրենց հարաբերությունները Հունգարիայի հետ, դա հասկանալի է, դա ողջունելի է, դա մենք ողջունում ենք եւ հույս ունենք, որ նույն ձեւի ավելի սկզբունքային մոտեցում կցուցաբերվի նաեւ շատ ավելի խորքային եւ կարեւոր հարցին, ինչպիսին է Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններ վարելու խնդիրը։ Շատ լավ, ուզում եմ եւս մեկ մեջբերում բերել, մեջբերում անել Հայաստանի արտաքին գործերի նախարարության հրատարակած ուրեմն հայտագրից, այնտեղ նշվում է մասնավորապես, որ Հայաստանի իշխանությունները Հունգարիայի կառավարությանը բազում առիթներով տեղեկացրել են Ռամիլ Սաֆարովի կողմից իրականացված սպանությունը Ադրբեջանի պետական մակարդակով ներառյալ նախագահի փառաբանելու եւ արդարացնելու մասին։ Հունգարիայի կառավարությունը չէր կարող իրազեկ չլինել Ադրբեջանի իշխանությունների տարբեր մակարդակներում հնչեցրած բազում հայտարարություններին, որոնք պետք է որ բավարար հիմք հանդիսանային կասկածի ենթարկելու Ադրբեջանի դատավճռի իրականացման շարունակմանը։ Այնպես որ այն մեր հայրենակիցներն, ովքեր որ դեռևս կասկածներ ունեն նրա մասին, թե Հունգարիան ինչքանով է մեղավոր այս իրադարձությունների մեջ, պետք է հստակ իրենց տեղեկացնենք նաև, որ իրենք գիտեն, որ սա լինելու է, եւ գիտեն, որ Ադրբեջան մեկնելու պարագային Ռամիլ Սաֆարովին տրվելու էր ազատություն, եւ ինչպես նաև երևի հերոսի կոչում, դա էլ է սպասելի Ադրբեջանից, որ պաշտոնապես նրան հերոսի կոչում տան քնած մարդուն կացնահարելու համար։ Այնպես որ դա մեզ պետք է եւս մեկ անգամ դրդի մեր զայրույթը արտահայտելու, թե Հունգարիայի կառավարությանը եւ թե Ադրբեջանի կառավարությանը, որոնց հյուպատոսարանները ի դեպ գտնվում են նույն շենքի մեջ, եւ մեկ անգամ եւս հիշեցնեմ ձեզ, որ մեր ծրագրի նպատակներից մեկը նաեւ այն է, որ ձեզ տեղեկացնենք այս կայանալիք ցույցի մասին եւ հրավիրենք, որ բոլորը մասնակից լինեք այս ցույցին 5-7 սեպտեմբերի 6-ին ժամը 3-ին։ Մեզ հետ են մի բան եմ ուզում ասեմ, հայություն։ Գիտեք, Հունգարիայի որոշումը բավական թափանցիկ է, թե ինչու են դրան կարել, դա արդեն հայտնի է, որովհետեւ դեռ անցյալ շաբաթ Bloomberg-ում հայտնվեց մի տեղեկատվություն նրա մասին, որ Ադրբեջանը որոշել է բանակցություններ են գնում եւ բանակցությունները մոտ են արդեն հաջող ավարտի, որի արդյունքում Ադրբեջանը գնելու է Հունգարիայի 3 միլիարդ դոլարի պարտք, այսինքն պարտատոմսեր, բոնդեր, շատ ցածր yield-ով, այսինքն շատ ցածր տոկոսադրույթով, որը պետք է փակվի 3 տարվա ընթացքում։ Փաստորեն Ադրբեջանը անտոկոս 3 միլիարդ դոլարանոց վարկ է հատկացրել Հունգարիային։ Այդքան բան, շատ կարճ եւ կոնկրետ ֆինանսապես, այսինքն իհարկե նրանք իմացել են Ռամիլ Սաֆարովին ազատ են արձակելու, կասկած չկա դրանում, նրանց ասած ինչ որ նրանք սա ասում են պարզապես այսպես ստոր ինչ որ բացատրություններ։ Այո, դե գիտեք, մեկ անգամ եւս մենք տեսանք, որ նաֆթի եւ գումարներ հատկացնելու միջոցով միջազգային տարբեր կառույցներին առնելով, այդպես առած իրենց վստահությունը գնելով փողի միջոցով, Ադրբեջանը կարողացավ այսպիսի մի քայլ իր նպատակին հասնել մեկ անգամ եւս, բայց նրանք դա անում են, որովհետեւ իրենք գիտեն, որ արդար իրավիճակում արդարության շնորհիվ նրանք իհարկե ոչ մի արդյունքների չեն հասնի, որովհետեւ նրանց քաղաքականությունն անարդար է, նրանց քաղաքականությունը հիմնված է ատելության վրա,
նրանց ամբողջ պետականության գոյությունը դժբախտաբար հիմնված է հայատյաց մի գաղափարախոսության վրա, որի միջոցով այսօր իշխանությունը պահպանում նաև Բաքվում նստած այն դիկտատորը, որ Սաֆարովին հերոսի կոչում է տալիս այսօր. Այնպես որ մենք պետք է հստակ գիտակցենք, թե ում հետ գործ ունենք, և որ մենք մեր ուժերի վրա պետք է հիմնվենք և հենվենք, որպեսզի կարողանանք մեր ժողովրդի շահերը պաշտպանել և մեր համայնքի տեսակետը հայտնել, թե Հունգարիայի, թե Ադրբեջանի և թե Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությանը. Այնպես որ այդ առումով շատ կարևոր է, որ մեր համայնքը ուրեմն ներկա գտնվի սեպտեմբերի 6-ին կայանալիք ցույցին, և այսօր մեր տաղավարում ունենք նաև երկու երիտասարդ ընկերներ, որոնք որ պետք է խոսեն այդ ցույցի մանրամասնությունների մասին, և այստեղ ներկա են գտնվում հայ երիտասարդաց դաշնակցության Մոնտեբելոյի ուխտի անդամ Ռազմիկ Սարգսյանը, որը նաև UCLA-ի շրջանավարտ է և UCLA-ի ուսանողական կառույցի անդամ, ինչպես նաև Ռաֆի Ուրֆալին, որ հայ երիտասարդաց դաշնակցության Burbank-ի մասնաճյուղի անդամն է, և իրենք ևս ցանկանում են երիտասարդության կողմից իրենց պատգամը հղել մեր համայնքին, այնպես որ Ռազմիկ, կսկսենք քեզնից, ինչ պատգամ ունես այսօր երիտասարդությանը և մեր հերոստատիտողներին։ Գներեք, եթե անկլերենով խոսիմ, Los Angeles is one of the biggest Armenian diasporan communities in the world, and this act that Hungary and Azerbaijan coordinated with each other is a slap in the face of all Armenians across the world. And we already know about this. I've been seeing statuses about it all over my Facebook, but online Facebook statuses aren't enough to display our outrage. We need to go out in numbers on September 6th and demonstrate politically our power and our voice and our outrage. There are going to be two buses leaving from Glendale and Hollywood, one from the St. Mary's Church at 500th South Central Avenue in Glendale, and St. Gotthard Church in Hollywood at 1614 North Alexandria Avenue. Buses will be departing at 1 o'clock sharp, so please make an effort to be there. The consulate is not where the Turkish consulate is, it's more towards the 405. On Wilshire Boulevard near Barrington. So it's our duty as Armenians to be out there and show our outrage and demonstrate our voice. Ինչպես որ Ռազմիկը ասավ, այս նոր բադահացներու պատճառով մենք կազմակերպեցինք փողոքը այս 5-7 օրվա ժամը 3-ին. Այս փողոքը ցույց տվի դա մեր ճղայնությունը ու մեր փառկությունը Ադրբեջանի կառավարության, որ փանդարգալը հանցնեցին, և Ադրբեջանի նախագահին, որ այս մարդասպանը ազատ արձակեց։ Մեր ամեն մարդ մեր քաղաքին մեջ պետք ունենք այս ցերնարգին մասնակցի ու մեր ճղայնությունը ցույց տանք Ադրբեջանի և Հունգարիայի գործողություններուն մասին։ Այո, դուք ճիշտ եք, նաև կավելացնեմ, որ այն մեր հայրենակիցները, որ հետաքրքրված են ցույցից բացի այլ տեսակի միջոցներով ճնշում գործադրել Հունգարիայի և Ամերիկայի կառավարության վրա, Զարայը կարծեմ խոսեց այդ բոլոր բաների մասին, դու կարող եք այցելել www.anca.org կայքերը, որտեղ որ կան նամակներ, որ կարող եք հղել թե Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությանը և թե Հունգարիայի հյուպատոսարանին։ Հունգարիայի պարագայում նաև ես քաջալերում եմ բոլորին զանգահարել 3-7 և 5-7 օրերը, զանգահարել Հունգարիայի հյուպատոսարան Լոս Անջելեսում և իրենց հայտնել ձեր ժղայնությունը այս իրադարձությունների կապակցությամբ։ Հունգարիայի հյուպատոսարանի հեռախոսի համարն է 310-473-93-44, մեկ անգամ ևս կրկնեմ, 310-473-93-44, և այս հեռախոսը համարով դուք կարող եք զանգահարել 3-7 և 5-7 օրերի ընթացքում, և ձեր տեսակետը փոխանցեք նաև Հունգարիայի հյուպատոսին, ansca.org կայքերի վրա
նաև տեղադրված է նամակ, որ կարող եք հղել իրենց, այնպես որ ես քաջալերում եմ ձեզ բոլորին եւ մասնավորապես մեզ դիտող երիտասարդությանը, որ ակտիվ մասնակցություն բերեն այս աշխատանքներին եւ ցույց տան, որ հայկական համայնքը Լոս Անջելեսում իր հոց բազմությամբ ներկա գտնվելու ցույցին եւ պահանջում է, որպիսի հունգարիան փոխի իր որոշումը եւ պահանջում է նաեւ, որ այս ամբողջը դատապարտվի այնպես ինչպես որ պետք է Ամերիկայի կառավարության կողմից։ Մենք արդեն խոսեցինք այս մի շարք խնդիրների մասին, ուզում եի մեկ անգամ եւս հիշեցնել, որ ցույցը տեղի ունենալու 5-7 սեպտեմբերի 6-ին ժամը 3-ին, եւ ռազմիկը նշեց անգլերենով, պետք է նաեւ մեկ անգամ ասեմ հայերենով, որ փոխադրամիջոցներ են տեր եղել հատկացվելու մեր հայրենակիցներին, երկու ուրեմն տեղերից ավտոբուսներ են լինելու Գլենդելում, Սուրբ Աստվածածին եկեղեցու մոտ, որը գտնվում է 500 South Central Avenue-ում, Գլենդելում, եւ երկրորդ կետը, որտեղից մեկնելու են ավտոբուսները, դա Սուրբ Կարապետ եկեղեցին է Հոլիվուդում, որ գտնվում է 16-14 North Alexandria Avenue-ի վրա Հոլիվուդ քաղաքում։ Այնպես որ մենք քաջալերում ենք ձեզ բոլորին ներկա գտնվել այս ցույցին եւ բոլոր պայմանները կստեղծենք, որպեսզի մեր բոլորի համար, մեր հայրենակիցների համար հարմար լինի այս օրը այնտեղ գտնվել եւ մեր բոլորի զայրույթն ու բողոքի ձայնը հայտնել Հունգարիայի եւ Ադրբեջանի կառավարությանը։ Կարծում եմ, որ մենք հասնում ենք մեր ծրագրի ավարտին եւ պետք է մի վերջին պատգամը փոխանցենք մեր ներկա գտնվող հյուրերի կողմից մեր հայրենակիցներին, այնպես որ վերջին մի քանի խոսք, եթե ունեք, զարես կսենք ձեզնից, ինչ կարող եք ասել մեր մեզ դիտող հեռուստադիտողներին այս ցույցի վերաբերյալ։ Պարզապես կոչ կանեմ բոլոր մեր հայրենակիցներին ներկա լինել 5-7 օրը այս բողոքի ցույցին, որովհետև իրոք շատ կարևոր է, որ ոչ միայն մենք մեր բողոքի ձայնը հասցնենք Հունգարիայի եւ Ադրբեջանի հյուպատոսաններին, կառավարություններին, այլ նաեւ հանրության համար հայտնի դարձնենք այս խնդիրը, այսինքն Լոս Անջելեսի համար, որքան որ թերթերում շատ գրվի սրա մասին, որքան որ հայտնի դառնա այս թեման, այնքան մենք ավելի դյուրին ձևով կարող ենք այս ադրբեջանցիների էությունը օգտագործել մեր ազգային խնդիրները լուծելու գործընթացի մեջ, եւ կոչ անել մեր հայրենակիցներին, որ պարտապես զգոն լինեն, երբեք երբ այս դեպքեր են լինում, թող ոչ ոքի համար անակնկալ չլինի, որովհետև սրանք են մեր հակառակորդները, նրանք չեն փոխվել, նույնն են, եւ նրանք օրեցօր ապացուցում են իրենց, եւ ցույց են տալիս իրենց դեպքը, ցույց են տալ ապացուցում են իրենց բունեությունը։ Դժբախտաբար դա ճիշտ է, ռազմիկ, իսկ դուք ինչ կարող եք ասել։ Նույնպեսի ցավով, դժբախտաբար այսպիսի անարդարությունները պիտի շարունակվին, մինչև որ աշխարը տեսնա հայ քաղաքի հավաքական ուժը։ Եվ այս ուժը ցցնելու առիթը այս 5-7 օրն է։ So, I beg you, հոն եղեք եւ ձեր զայրույթը ցույց տվեք եւ մեր հավաքական ուժը ցցեք։ Կարծում եմ, որ թե Զարեն եւ թե ռազմիկը հանգամանորեն անդրադարձան, թե ինչքանով եւ ինչու է կարեւոր, որ մեր համայնքը հոց բազմությամբ ներկա գտնվի այս ցույցին։ Իմ կողմից պետք է ավելացնեմ, որ մեր պայքարը դա շարունակական պայքար է, եւ այսօր մենք դա անում ենք ցույցի միջոցով, վաղը պետք է անենք այլ միջոցներով, բայց այս ամբողջը մի պատմության շարունակական ընթացքն է։ Մենք ունենք թշնամիներ, նրանք չեն քնում, եւ երբ որ մեր սպաները քնում են, նրանք իրենց կացնահարում են, եւ այդ թշնամիներին մենք պետք է հստակ հաղորդենք, որ մենք կանգնած ենք, այստեղ ենք, մենք ներկա ենք, մենք գիտենք, թե ինչ է կատարվում, եւ մենք թույլ չենք տա, որ նրանք կեղծեն մեր պատմությունը, աղավաղեն մեր պատմությունը եւ ստորացնեն մեզ, եւ միջազգային կառույցների ոչ բացարձակ լինելը օգտագործեն իրենց օգտին։ Կարծում եմ, որ շատ կարեւոր է, որ մենք այդ պատգամը շատ հստակ կերպով հաղորդենք թե Հունգարիային եւ թե նաեւ Ամերիկայի կառավարությանը։ Կարծում եմ, որ ադրբեջանցիները գիտեն իրենք ինչ են անում, նրանց դեմ միայն ցույցերով մենք
դժվար թե կարողանանք իրենց դեմ նառնել, իրենց խնդիրները 94 թվականին մեր ազատամարտիկներն են լուծել, եւ ես վստահ եմ նրանում, որ եթե պահը գա եւ կարիքը լինի, մեկ անգամ եւս նրանք ցույց կտանք, թե ով է ճիշտ եւ ինչ պայքար է մղվում այսօր Արցախում, այնպես որ մեր ամբողջ ժողովուրդը կանգնած է թե Արցախի կողքին, թե արդարության կողքին, եւ մենք պայքարելու ենք այնքան երկար, ինչքան որ դա պետք լինի, որպեսզի հասնենք մեր նպատակին, եւ այդ պայքարը սկսում է այսօր, այդ պայքարը շարունակվելու է 5-7 օրը, սեպտեմբերի 6-ին Հունգարիայի եւ Ադրբեջանի դեսպանահյուպատոսարանների առջեւ, հուսամ որ բոլորը ժամը 3-ին այնտեղ կգտնվեք, եւ ես վստահ եմ նրանում, որ մենք կհաջողացնենք, մենք կկարողանանք մեր պատգամը փոխանցել բոլոր նրանց, ովքեր որ պետք է այդ լսեն, եւ մենք կհասնենք մեր վերջնական նպատակներին։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, հույսով եմ, որ 5-7-ի բոլորս կհանդիպենք ցույցի վայրում։ 5-7-ի, սեպտեմբեր 6-ին, ժամը 3-ին, կոչ ենք անում ձեզ միանալ Գաղութի երիտասարդական կառույցների կազմակերպած ցույցին Հունգարիայի և Ադրբեջանի հյուպատոսարանների առջև, մեր բողոքի ձայնը հայտնելու ոչրագործ Ռամիլ Սաֆարովի ազատ արձակման դեմ։